Այսօրվա ղեկավարի օրոք ինքը պետք է ինչ որ ասում են իրան դրսից վերևից, նա է անում։ Ինքը իրանից ոչինչ չի անում ու եւ չի էլ կարա անի, որտեւ ինքը պատասխան պետք է տա այս ժողովրդի, այս ազգի դիմաց։ Հայ ազգը մենակ Հայաստանով չի։ Ոնց թե։ Բա չեն մտածում հետագան։ Թուրքիայի ղեկավարություններն էլ էին այն ժամանակ ասում էին դե հայերին վերացնենք, կպրծնենք։ Տեսա՞ր ինչպես ավարտվեց։ Գնդակահարեցին Ֆրանսիայում են մեկին այնտեղ։ Դե դա մեր հզոր տղերքի շնորհիվ, տարբեր տեղեր, չէ։ Այսօր էլ նույն այդ հայերը ունենք, այնպես չի որ չունենք։ Ես կարամ ասեմ, ես էլ եմ այդ նույն հայերից։ Այնպես չի որ ես իմ ազգի համար պատրաստ չեմ կյանքս զոհաբերելու։ Ես իմ ազգին, իմ երկիրը շատ եմ սիրում, շատ։ Այդ ես որ ստացել եմ, ես իմ դեմը միշտ դնում էի, որ ինձ ցույց է տվել Հայաստան։ Մեծ Հայաստան է ցույց տվել ինձ։ Ես գիտեմ, որ դա լինելու է։ Եւ Ղարաբաղ, եւ Նախիջևան։ Մի քիչ կարճ հետո լինելու է Ախրքալակ, Բոգդանովկա, լինելու Արևմտյան Հայաստան, մինչև Տրապիզոն, որ ծով ենք ունենում։ Մինչև մենք չանկախանանք, չլինի փոքր Հայաստան, չի կարա լինի մեծ Հայաստան։ Անկախ չենք։ Չէ, մենք անկախ չենք եղել 1000 տարուց ավել եւ այսօր էլ անկախ չենք, հələ ոչ։ Բայց անկախ ենք լինելու, 34 տարի անկախ ենք։ Բայց մենք Ռուսաստանի հետ լինելու ենք շատ լավ հարաբերություններ։ Մեզ ով է օգնելու այդ էս ծովից ծով։ Ով է մեզ օգնելու։ Այս բոլորը Տիրոջ շնորհիվ է։